Ալո Միլա, բարիօր։ Հաղորդում եմ պայթյունի տվյալները, գրանցիր։ Չուլու 2, պայթյունի ժամը 16:00, համարժեքը 3.414, տանկի արկ։ Ես եմ պայթեցնելու։ Շնորհակալություն, տվյալները նույնն են։ Վերջ, սաղավարտները հագեք և գործի անցեք։ 15 տարի է անցել պատերազմից, բայց մինչև հիմա նոպնոր են մնացել։ Երաշխիքը 100 տարի է։ 50 տարի հետո էլ, եթե մարդը ոտքը դնի ականի վրա, կպայթի։ Մարդը ինքը ստեղծել է ու ինքն էլ սրանից տառապում է։ Մի քանի դժբախտ դեպքեր ասեմ։ Այստեղ տրակտոր է պայթել, այնտեղ կովին էր սպանել։ Մի քիչ այն կողմ նորից տրակտոր է շարքից հանել։ 49 հատ ականազերծել ենք, հանել ենք հողից և դրանցից 37-ը պլաստիկ ականներ են, կոչվում են «Սև այրի»։ Ականազերծելիս միայն պայթուցիկներ չեն հանդիպում։ Տեսեք այս մետաղի կտորը, սա նետի ծայրակալ է, որը կրկին ապացուցում է, պատերազմներն այս հողի վրա անընդհատ են եղել։ Ես սակրավոր էի աշխատում, ականներ էինք փնտրում։ Պատերազմից հետո դրանցից շատ մնաց այստեղ։ Ական փնտրող սարքը արձագանքում է ցանկացած ազդակի։ Ցանկացած մետաղի կտոր քեզ համար նշանակում է ական։ Այդպես մի օր մի ծառի տակ գտա այս նետի կտորը։ Հետո տուն գնալիս տղերքին ցույց տվեցի ու գլուխ գովեցի։ Նրանք էլ ասացին պարծենալու բան չկա, Ղարաբաղում դրանցից շատ կան և տղաներն անընդհատ նետերի ու նիզակների կտորներ են գտնում։ Տղերքին խնդրեցի, որ հենց այսպիսի բաներ ձեռքներն ընկնի ինձ տան։ Տեսեք ինչքան եմ հավաքել։ Ցանկացած պատերազմից հետո ականները մնում են։ Մեծ հայրենականի հետևանքներն էլ դեռ կան, ռազմամթեր, կարկեր։ Ականները դեռ ոչինչ։ Ավիացիան այստեղ տեղը տեղին պայթուցիկ սարքեր, կասետային ռումբեր ու ամեն տեսակ հրթիռներ է ցանել վերջին կռվում։ Դրանց ձայնը դեռ երկար կլսեն։ Այս արկը հիմա վտանգավոր վիճակում է։ Տեսնում եք, պայթուցիչը դեռ վրան է։ Գործի են գցել, չի պայթել։ Ամենայն հավանականությամբ ոչ թե ծայրով է բախվել գետնին, այլ ուղակի կողքի վրա է ընկել։ Մի փոքր շարժում աջ կամ ձախ և հնարավոր է պայթի։
Դրա համար էլ չպայթած ռազմամթերքը հենց տեղում էլ ոչնչացնում ենք։ Ոչ մի դեպքում չենք կպչում դրանց։ Մարդկության ողջ պատմությունը այս ծայրակալներով կարելի է պարզել։ Սպանության էվոլյուցիա։ Սպանությունների գծով մարդկությունն առանձնակի տաղանդ է դրսևորել։ Վերցնենք քարի դարը։ Երբ մարդը գլխի ընկավ, որ կարելի է կրակել, դա նրան դուր եկավ ու այդպես էլ սկսվեց ու կատարելագործվեց։ Վերցրեց քարի մի կտոր, սա օբսիդիան է։ Հայերն այն անվանում են սատանի եղունգ։ Հղկեց, տաշեց ու ստացավ նետի ծայրակալ։ Դա էլ հարմարեցրեց այսպես և վերջ, նետը պատրաստ է։ Տակի մասին մի քիչ պարուրաձև տեսք է տվել, որ փայտին լավ նստի, այսպես։ Օրինակներ կան, որտեղ երևում է, թե ինչ նվիրումով է մարդը դրանք պատրաստել։ Ինչու մարդկությունը պատերազմներին վերջ չի դնում։ Դժվար է հասկանալ։ Երևի մարդուն հաճելի է սպանելը, կամ էլ եկամտաբեր գործ է, չգիտեմ։ Այ գալիս եմ դաշտ և զգում եմ, որ այստեղ գործս դժվար է լինելու։ Վախ կա, ոչ թե սիրտդ է վախից գնում գալիս, այլ ներսումը տագնապես զգում։ Դուրս ենք գալիս դաշտ ու միանգամից իրար ձայն տալիս։ Տղերք, այս դաշտում մարդ է զոհվել, զգուշ եղեք։ Մեր կանխազգացումներից է, եթե մի մարդ զոհվել է, ուրեմն երկրորդն էլ կզոհվի։ Ինձ հետ մի այսպիսի դեպք եղավ։ 15 օր առաջ տրակտոր էր պայթել ականի վրա։ Գործս էի անում, ականազերծում էի, բայց չգիտեի, որ այդտեղ էլի այսպես ասած չփորվող, դուրս չեկող ականներ կան։ Կամաց-կամաց առաջ եմ գնում, տեսնեմ պայթած տրակտորը։ Շուրջս եմ նայում, արյուն, շշով գարեջուր, պանիրով բրդուճ, երևի կիններ հետը դրել, որ դաշտում ուտի։ Ահա հենց դրանք էլ մնացին կնոջը, ինչ-որ թափված էր։ Գարեջուրն էլ լավ փրփրել էր, կիլիկիա էր։ Մինչև հիմա հիշում եմ, ախր այս տարածքը ծանր տեղամաս է։ Հետ եկանք նույն տեղը, որտեղ այդ մարդը զոհվել էր, և 5 ական հանեցինք, պլաստմասայից։ Ոնց որ ուսերիցս քար ընկներ։ Հենց այդ տարածքում, որտեղ մի քանի մարդ էր զոհվել, ընկերս կուրացավ։ Հիմա Երևանում է ապրում, Իսրայելյան փողոցի վրա, անունը Կարեն է։ Երկու զրահամեքենա կողքի հավասարվել են։ Մեկը վիրավորներ էր տանում, մյուսը օգնության էր հասնում։ Ընկերս ոտքից վիրավոր էր, վերքը կապել էր և հետ էր գնում կրվելու, կոտրվածք բան չուներ։ Ուրեմն դլղարդ ենք ասում, այդ վայրի մոտ այս մեքենաները հավասարվում են, թե չէ, ականը պայթում է։ Հարվածից աչքերը դուրս էին թռել։ Այդ պատահարից 12 հոգի վիրավորվել էին, 3-ը մահացան, 2-ն էլ կուրացան։ Ասելս ինչ է, այս պատահած բաները, այս կռիվը, աչքի լույսը կորցնելը, ոնց որ ներսումդ, հոգումդ վերապրես։ Ինչ-որ չարության էներգիա է տարածվում, զգուշություն է պետք, մեծ զգուշություն է պետք։ Հող այնքան ժամանակ է պահում հիշողությունը, քանի դեռ ոտքդ վրան չես դրել, ոտքդ դրեցիր վերջ, քո բաժին հիշողությունը ցնդում է։ Գտնվել է 37 պլաստմասայի ական այստեղ, 7 հատ այստեղ, չպայթած զինամթերք այստեղ, մի խոսքով 49 հակահետևակային ական, 33 պայթուցիչ։ Օր կար 5, 6, 7 ական,
Ոնց որ արևածաղիկի սերմերը փաթեթիչ շախտած, այդ տպավորությունն էր։ Ու դեռ ինչքան էլ կան։ Ապրում ես քաղաքում, այդ մասին չգիտես, բայց երիկ է դուրս գաս դաշտ, աշխատես, և կամաց-կամաց հասկանում ես, որ ամեն 30-40 սանտիմետրը մեկ ականկա, եթե չվնասազերծես, կսպանի։ Ուրախանում ես ամեն անգամ, որ դու ես ականը գտնում, ոչ թե ինքը քեզ։ Դե իմ դեպքում մի անգամ հակառակնել է եղել։ Պատահում է։ Սակրավորը երկու անգամ է սխալվում։ Առաջին անգամ, երբ ընտրում է այդ մասնակիտությունը, երկրորդ անգամ, երբ… Դիրքավորված եմ, սկսեք գործել։ Պատերազմից հետո սկսեցի ականազերծել, դարձա սակրավոր։ Աշխատանքը դուրս գալիս է, ոչ թե նրա համար, որ կյանքս եմ վտանգում։ Ուղղակի ես շատ բան եմ տեսել պատերազմի ընթացքում և դրանից հետո, անթիվ խեղանթամ մարդիկ։ Այ հենց դա է ինձ ու իմ նման տղերքին ստիպում տարիներով աշխատել այստեղ։ Փողը ապրելու համար իհարկե կարևոր է, բայց ուրիշ բան էլ կա։ Խիղճդ հանգիստ է, որ երեխաները, տրակտորիստները այլևս չեն զոհվի, հաշմանդամ չեն դառնա այս կամ այն տարածքում։ Ավտոն տրակալած է ստեղ, սեպակիշկան վերին գաս է ես փոսում նալալ։ Պակիշկանել ենք դուսկալալ տեղ այդ ծրիտորը մոգելիս աներ տեղ ինք ուղուշկան տխած պոսկան տեղ, մի հատ մին էլ տեղ էլար, տա ունց աբի զրեզի տնքրալ, նա մեզ հետ ունիշտ աժատ տնքրալ։ 12 տարեկան տղան բրնել է պայտ բարձած ձիուսանցն ու գնում է։ Ձիու հետևի սմբակները տրորում են ականը, ձին պայթում է։ Ձիու գլուխը տղայի հետ մի 50 մետր շպրտվել էր պայթյունի վայրից, մենակ ձիու գլուխն էր մնացել, տղան էլ 50 մետր թռնելուց հետո կենթանի էր մնացել։ Ես բոլոր ծայրակալները օգտագործված են, ես նիզակն էլ է կրիվ տեսել։ Տեսեք, երևում է, որ ծայրը մի քիչ թեքվել է, նշանակում է ինչ-որ բանի են խպել։ Բայց ինչի է մնացել գետնին ընկած չգիտեմ, գուցե նա, ով դրանով հարվածել է, ինքն էլ է սպանվել ուրիշի ձեռքով։ Սա սկյութական նիզակի է։ Ինչին է այդպես կպել, որ երկու տեղից ջարդվել է։ Սա բրոնզից է։ Սրանք ոչ թե հնագետներն են պեղել, այլ սակրավորները։ Լավ կլիներ իհարկե, եթե սրանք հնագետներին հանդիպեին։ Լավ կլիներ, որ հողը մաքուր լիներ և ականազերծելու կարիք չլիներ։ Այդ ժամանակ էլ հնագետներն իրենց գործը հանգիստ կանեին, բայց այսօր դա շատ վտանգավոր է։ Իմ հարևանը Արտյուշա Գրիգորյանը, պատերազմի ժամանակ իր ուրալով ականապատում էր Դրմբոն Հորաթաղ կչողուտ տարածքը։
Մեքենայի հետ ընթացը միացրել են, կամաց հետ գնացել եւ կանգնել իրենց իսկ տեղադրած ականի վրա։ Իրենք էլ եղել են թափքի մեջ։ Իրենց ականի վրա էլ պայթել են։ Շատ սակրավորներ են այդպես պայթել։ Դժվար չէ գլխի ընկնել, որ սրանց վրա արյուն կա։ Արյունը չորացել է, բայց երևում է։ Դա մեր արյունն է, մեր նախնիների արյունն է։ Այս բոլորը Ղարաբաղի բնակիչների սպանության գործիքներն են եղել։ Սրանցով ոչ միայն մեզ են սպանել, այլև մենք ենք սպանել։ Ասել, թե այս մեկը նրանցն է, սա էլ մերը սխալ է։ Այս նետերը ազգություն չունեն։ Մի օրում կարող ես ականապատել վերջացնել, իսկ ականազերծելը կարող է տարիներ տևել։ Մարդիկ հողում ականներ են շաղտվել, բայց ախր այդ հողն է մեզ կերակրողը։ Ստացվում է, որ մարդիկ կյանքի դաշտում մահ են ցանում։ Ամեն ականազերծված պայթուցիկը մի քանի մարդու կյանք է փրկում։ Մայր հողը նորից սկսում է շնչել, կյանք տալ։ Անընդհատ մտածում ես, կգտնեմ, կգտնեմ։ Հետո զգացողությունը ժամանակի հետ մի տեսակ բթանում է։ Բայց հենց որ մտնում ես դաշտ, գործի ես անցնում, արդեն ուշադրությունդ լարվում է։ Հենց որ մի ազդակ ստացար, վերջ, արդեն հոգեպես պատրաստ ես աշխատանքի, արդեն լարվածությունդ մեծանում է։ Արդեն տեսնում ես, ինչպես ես մոտենում, փորում, ինչպես ես հանում։ Ամեն օր այդ մարդը դաշտ է դուրս գալիս, որ սպանի մահը։ Սակրավորը գտնում է ականը, հետո մասնագետ այն պայթեցնում է ու տղերքը բոլորով ասում են. Փառք Աստծուն, հողը մի թարախապալարից էլ պրծավ։ Այսպիսով, հողը մաքրելով, այս կատարսիսով նրանք հանգստություն են բերում այն մարդկանց, ովքեր հետո ոտք կդնեն այս դաշտ։ Յոթ տարի է անցել այն օրից, ինչ ես առաջին անգամ եկա այս հիմնարկ։ Անգիր գիտեմ ամբողջ Ղարաբաղը։ Ու լավ գիտեմ, որ հողերի 40%-ը, այն մասը, որոնք մենք ազատել ենք ականներից, արդեն հերկվում են։ Դա նշանակում է ոչ թե 10, ոչ թե 100, այլ հազարավոր մարդկանց է կերակրում այս հողը։ Չի եղել մի դեպք, երբ հալոտրաստի գործողությունից հետո տրակտորը ցանելիս կամ հերկելիս պայթի։ Երազում գունավոր կինոյի նման մղձավանջներ ես տեսնում, իբր ականազերծում ես կամ էլ կռվի դաշտում ես։ Տեսնում ես, իբր քեզ վրա կրակում են, ընկնում ես, բայց կարծես թե դեռ կենթանի ես։ Այնպիսի բաներ ես տեսնում, այդ մղձավանջները անընդհատ հետապնդում են ինձ, բայց դրանց վերջն էլ կգա։ Ինչպես պատերազմը վերջացավ, ականազերծումն էլ կվերջանա։ Կարծում եմ, մենք վերջնականապես կմաքրենք Ղարաբաղը։ Առաջնաստված։